Քոլեջի մասին տեղեկությունները ես ստացել եմ նրա պաշտոնական էջից, հետևելով քոլեջի պաշտոնական էջից տեղեկացել եմ նրա ձեռքբերումների մասին եւ այն հնարավորությունները, որը կընձեռներ ինձ քոլեջը, ես որոշեցի գալ հենց այս քոլեջ։ Քոլեջը մեզ մոտիվացնում է հասնելու մեր նպատակների։ Ես մինչ քոլեջ ընդունվել եմ, ցանկանում էի դառնալ ստանալ որակյալ կրթություն եւ դառնալ պահանջված մասնակից, եւ այս քոլեջ ընդունվելով ես տեսա ու հասկացա, որ քոլեջը իրոք կարող է ինձ տալ այն հնարավորությունները, որով ես իմ կյանքում առաջընթաց կգրանցեի եւ կդառնայի լավագույն մասնակիցը։